Hallo, ich bin Naimel Khorsan Shagan Kailov. Փոխանցեցինք սահմանադրական դատարանին մեր երկրի բարձր դատարանին մեր ակնկալիքը անաչառության ու արդարադատության։ Մենք կապեցինք մեր աչքերը, ինչպես կապված են նաև արդարադատության աստծո Ֆեմիդայի աչքերը, եւ մի ձեռքին առանց աչքերը բացելու նրա արդարադատության կշերտներն իրենց նշաններով։ Եվ այսօր մենք այս կերպ եւս ակնկալում ենք, որ սահմանադրական դատարանը սահմանական դատարանի ձեռքում գտնվող արդարադատության կշերտների նշանները եւս հավասարապես են կանգնելու առանց որևէ խտրական մոտեցման։ Քանի որ անաչառությամբ միայն եւ արդարադատությամբ իսկապես սահմանադրական դատարանը մեր պայքարի ուղին կարող է, այսպես ասած, կարճացնել եւ խնդրին, հանրային այս հնչողություն ստացած խնդրին լուծում տալ իշխա Հայաստանի քաղաքացու։ Այլապես, եթե արդարադատությունը այս երկրում չկայացավ, խնդրի լուծումը եւ ուղին երկարելու է ու կարող է բերել նաեւ հանրային ընդվզումների։ Այսքանով խորհրդանշական ակցիան այս պահին ավարտում ենք, բոլորը կարող եք արձակել ձեր աչքերը արդեն, բոլորին շատ շնորհակալություն, ակնկալում ենք արդարադատություն մեր երկրի բարձր դատարանից։ Կտեվում ենք ամեն քայլի յուրաքանչյուր իրադարձության և համապատասխան արձագանքը, որևէ անգամ նշույլ անարդարադատության նկատմամբ լինելու է, ուզում ենք շատ զգոն հետևելու ենք, շատ աչալուր։ Մեր աչքերը կապված էին, բայց բաց էին։ Հապանցիկ էր այստեղ դուք նաև որպես խորհրդանշում էիք Ֆեմիդային, ինչ քայլեր եք առաջի կայուցել, եթե հանդրած Ընթացքը ցույց կտա, գիտեք, ես չեմ կարող ունենալ կանխագուշակումները, կանխագուշակումները անշնորհակալ գործ է, մի տեսակ։ Կտեսնենք, կախված քայլերից, իսկապես յուրաքանչյուր սահմանական դատան ես կարծում շատ քաշ գիտակնեմ, որ յուրաքանչյուր քայլը ծնվել է որոշակի գործողություն, եւ այդ պատճառով, եթե քայլեր լինեն բոլոր ամբողջությամբ, ես ակնկալեմ, արդարադատությանը միտված, բնականաբար ռեակցիան կլինի ադեկվատ։ Դրան ադեկվատ, արդարադատությանը ադեկվատ։ Եթե ոչ, չեմ ցանկանա այդ դավերակը լինի, ապա համապատասխան ռեակցիան կլինի այդ կերպ։ Դրա համար ես շատ վստահ եմ, որ սահմանական դատան այս ամենը շատ լավ կտակտում է։